Այսօր Արցախի միջնապետ Շուշին նահատակներու արյան գաթիլներով երդված բանձալի ախտանագին շնորհիվ իր արմատներուն վրա կանգնած է եւ արևու շողերուն տակ կպայլի։ 1988-ին սկիզբ արած Արցախյան ազատագրական պայքարին ընթացքում հայությունը ցույց տվավ միասնական կենդանի ուժ եւ հավաքական կամ ու մտածողություն։ Եվ միասին ենք, ապա անհաղթահարելի ենք ու հաղթանակը մերն է։ Ավարար սարդարաբատ, իմ ժողովուրդս ոտքի է նորեն, մահու եւ գնաց նորով կոյամարդ, Արցախի լերանցեք կադարներեն, մեր ամեն քարին հողի բադարին, միտի միշտապի հայու տակ արյուն, որբեսի արյան հայթարնա գրգին, թարերեն եկած մեր սուրբ հայրենին։ Տարիներ առաջ այս օրերում հայ մարդիկի արտար բազուկի սխրանքին շնորհիվ գազադակրվեր Արցախ աշխարի հինավուրց պերտակաղակ Շուշին։ Հայ ժողովրդի հազարամյակներու պատմության ընթացքին Շուշի մարմնավորած է հայու ինքնուրույնությունը եւ ազատ ու անկախ ապրելու ազգային փնաստը։ Շուշի առնվազն մինչեւ Ղարաբաղի խորհրդայնացումը ու Ադրբեջանի գծումը ոչ միայն պահպանեց հայկական իր ազգային դիմագիծը, այլև դարձավ հայ քերի ու մշակույթի հիմնական օրհանումը, հայ քաղաքական մտքի ու ռազմական դաղանդի գայծգլտող հնոցը։ 1900-ականներու նախորյակին Շուշի ուներ մոտ 40,000 բնակիչ, առավելապար հայեր։ Իր պարքի օրերուն Շուշի կներկայանար իբրև մշակույթի արվեստի կարևոր կետրոն։ Հայ մեծանուն Բիբասան Ռաֆի իր խենթը վեբը հրադարակած է Շուշիի մեջ։ Շուշիի գործօջախներում մեջ դասավանդած են Բերջ Գրոշյանի, Ղազարոս Աղայանի նման գրտական ակնառու մշակներ։ Իսկ նույնան գործօջախներու գրասեղաններ են
դեպի ասկային գյանք խոյացած են Մուրացանի նման մտավորականներ, Նիկոլ Թումանի ու Արամ Մանուկյանի նման ասկային դիտամներ։ Մեսրոպյանի եւ Մեսրոպյանաշունչ դաստիարակված հայորդիները գուքան համայն աշխարի միանալով Արցախի իրենց հասակագից ազատամարտիկներու որդիներուն միասնապար բացականչելու եւ սելու որ մենք պիտի գանքնենք դեր այն ինչ որ գպատկանի մեզի Վիգեն Զաքարյանի շունչով է որ մենք կդաստիարակենք մեր աշակերտները եւ իհարգին դաբահովցնեմ իհարգին այս այսօրվան աշակերտները
վաղը գուղվին Արցախ, գուղվին հայոց աշխարհ եւ կմիանան այն փաղանքին, Վիգեն Զաքարյաններու փաղանքին։ Եվ այն խաչը, որ ձեդեղվեցավ Ղազանչեցոց եկեղեցվով երկին, մենք այսօր այսպեմեն Մեսրոպ Մաշտոցի հուշագոտողին դիմաց կխոստանանք, որ այդ խաչը պիտի մնա հավերժ, պիտի մնա հավերժ կանքուն Արցախի, հերոսական Արցախի Ղազանչեցոց, ինչպես նաև յուրաքանչյուր Արցախի եկեղեցվո վերև։ Եվ մենք սփյուռքահայերս, Հայաստանի եւ Արցախի հայերս, ցերկ-ցերկի դված պիտի թիկունք կանտնինք Արցախի յուրաքանչյուր հերոսական ազատամարտիկին։ Բահմանի ջույսը մտածելով Քրիստոս մասմեր։ Բահմանյա զորացու բաշտանյաս ժողովուրդս կա։ Մարմանդ աս հերոսս որկ սար յունս հեղին իսել հայրենիքի եմ հրայից։ Մեր որեր գիրծյաս սուպերիցյանուկո, Երեսեր կայթյուկո, Երեցին կանկո, որպես երկինը ծերերի, ծանցեր անապասոր, դուրկ ես այսոր, եվ տոմեր ուզվանից է, որպես եմ ենք տոմերոց զվատանած, եմ միտարի ես մեջի փորձկյուն, այդ մրկյանց մեջի ճաչարը։ Սիկո երկը, թունի ուզո, թունի եպարկը, դիանս, ամեն։ Ամեն։